Սայլակը դատավը ճիր չէ, այլ փոխադրամիջոց։ Բարերար Հրանտ Թումասյանն իր այդ համոզմունքը թե հոգեպես և թե նյութապես փոխանցում է հաշմանդամություն ունեցող անձանց առանց տարիքային սահմանափակումների։ Կոմիտասի թանգարան ինստիտուտում նրա հերթական բարեգործական միջոցառումն է։ Այստեղ էլեկտրական անվասայլակներ ու հեծանիվներ, բաղնիկաթորակներ և մի շարք այլ պարագաներ հատկացվեցին հիմնականում համայնքներում բնակվող հնաշարժողական խնդիրներ ունեցող անձանց։ Շատ մարդիկ հիմա հնարավորություն կունենան տանից ավելի հաճախակի դուրս գալու, ուր ուզում են գնան առանց որևէ մեկի օգնության։ Էլեկտրական սայլակը մոտ 20 մղոն ճանապարհ կարա անցնի, այդ 20 մղոն ինքը ձեռքերով երթե քշի, իր համար շատ մեծ հոգնածություն կլինի, իսկ այս դեպքում ինքը կարա գնա և վարսավիրանոց, և խանութ, և կինո, և հարևաններին, և ընկերների հետ շփվելու, և շատերը կան, որ եթե աշխատում են, կարան նաև իրենց աշխատատեղը գնան։ Հրանտ Թումասյանը բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հայրենիք այցելությունները հաճախակի են ու ոչ դատարկաձեռն։ Շուրջ 7 տարի համագործակցելով Armenia Fund-ի հետ, նա օգնություն է ցուցաբերում հատուկ կարիքավոր մարդկանց, նպաստում նրանց ինքնուրույն կենցաղավարմանն ու սոցիալիզացմանը։ Նրանք աշխարհի տարբեր անկյուններից Հայաստան ու Արցախ են հասցնում առաջնային անհրաժեշտության պարագաներ և սարքավորումներ, էլեկտրական սայլակներ, մարզասարքեր, էլեկտրական մահճակալներ, հակապարկելախոցային ներքնակներ, հատուկ հարմարեցված մեքենաներ և այլն։ Մենք մոտ 30 մեքենա նվիրել ենք, որ ձեռքերով են վարում այդ մեքենաները։ Նախկին սովետական միության մեջ միակն են այդ մեքենաները, որ սայլակող մարդը առանց որևէ մեկի օգնության կարա մտնի մեքենայի մեջ և դուրս գա։ Երկու մեքենա ճանապարհին է, որ էլի շահառու կա, որ գալիս է։ Նույնիսկ մենք մեքենային կարողացել տանք MD կամ MS հիվանդությամբ մարդկանց, որոնց մոտ պրոգրեսիվ այդ հիվանդությունը, ձեռքերը շարժելը կորցում են, բայց մատների շարժողականությունը մնում է։ Իրանք մատներով կարող են քշել այդ մեքենաները։ Հիմնադրամի միջոցով մենք տալիս ենք նաև հիգենիայի պարագաներ, որոնք շատ անհրաժեշտ են մեր շահառուներին, և իրանք դա ստանում են էլի անվճար, իրանց ավելի վստահ զգալու համար հասարակության մեջ։ Տարբեր տեսակի քսուկներ են, տարբեր տեսակի կադետրներ կան, որ էլի տալիս ենք։ Հրանտ Թումասյանը փորձում է հատուկ կարիքավորների կենցաղավարման խնդիրները լուծել նաև դրսում։ Ի շնորհիվ նրա, քաղաքում հաշմանդամություն ունեցող վարորդներին կհատկացվեն միջազգային չափորոշիչներին համապատասխան կայանատեղեր։ Դա լինելու է ոնց որ ավելի ամերիկյան որակի, երբ որ մեքենաների կողքը այդ չկայանելու գծերը կա, որպեսզի սայլակով մարդը հանգիստ կարողանա իջնել։ Ուղղակի մեր ժողովրդի, մեր վարորդների մեջ մի մշակույթ պետք է մտնի, քաղաքավարություն, որ տեսնելով այդ գծերը չխանգարեն, չկանգնեն այդտեղ, որ ով որ սայլակով է, կարողանա հանգիստ օգտվի այդ պայմաններից։ Բացի դա, եթե մեկը սայլակով է, բայց մեքենայից չի իջնելու, ավելի լավ է ինքն էլ չկանգնի այդտեղ։ Համակայել բոլորի հետ ու անխոչնդոտ միջավայրում։ Վախթանգ Գրիգորյանը 23 տարի է, ինչ չի քայլում։ Զինվորական ծառայության ժամանակ ողնուղեղի վնասվածքը ճակատագրական էր։ Հրանտ Թումասյանի հետ հանդիպումը ևս։ Որ զանգենք, մեկ Հրանտ հետ խոսացեք, վրաց հասկանում է, որ ինչ պրոբլեմ կա, առանց ուզելու էլ օգնում է, ամեն ինչ անում է, որ մեր կյանքը հեշտանա։ Ինձ ռոհոյ է տվել, հետո կրան տվեց, որ բարձրացնում պարկասնել նստացնելու անցած տարի դեկտեմբերին 20 թվականին, հետո այս տարի մի քանի վաղ առաջ ինձ այդ էլեկտրական մահճակալը տվեց, հեծանիվը տվեց, ոտքերը, որ չքարանա մկանները աշխատի, էլեկտրական հեծանիվ։ 42-ամյա Վախթանգն ապրում է արդեն տարիքն առած մայրիկի հետ։ Օգտվում է հատուկ իրեն հարմարեցված առաջնային անհրաժեշտ սարքավորումներից։ Մայրիկի խնամակալության կարիքն արդեն քիչ ունի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել հիմնադրամին, տնօրինությանը ու հանձինս Հրանտ Թումասյանին մեր կյանքը հեշտացնելու, մեզ ամեն ինչով աջակցելու համար։ Կարելի է լինել սահմանափակ կարողություններով, բայց անսահմանափակ հնարավորություններով, իր գործով ապացուցում է Հրանտ Թումասյանը։ Նա Armenia Fund-ի հետ տարեցտարի ավելի դյուրին է դարձնում հարյուրավոր հաշմանդամների կյանքեր։